Դառնանք Տեր հայր։ Սիրելիներ, դուք բոլորդ եւ մեր հայ առաքելական Սուրբ Եկեղեցու բոլոր հետևորդները մի պարզ ճշմարտություն գիտեն, որ այսօր Մայր Աթոռ Սուրբ Էջմիածնի տոնն է եւ Մայր Աթոռ Սուրբ Էջմիածինը հիմնադրել է հենց Հիսուս Քրիստոս։ Էջմիածին ինչ է նշանակում։ Իջավ միածինը։ Այսինքն միածինը Գրիգոր Լուսավորիչի տեսիլքով իջնում է այս վայրում եւ հաստատում է Մայր Աթոռ Սուրբ Էջմիածինը։ Ուրեմն հստակ է, որ Մայր Աթոռ Սուրբ Էջմիածինը հիմնադրել է Հիսուս Քրիստոս։ Եւ երկրորդ, ավետարանական այն հատվածը դուք հիշում եք եւ գիտեք։ Քրիստոս իր աշակերտներին երբ իրավունք է տալիս մկրտելու, քարոզելու Հոր, Որդու եւ Սուրբ Հոգու անունով, իր ձեռքը դնում է առաքյալների գլխին, ձեռնադրում է եւ օծում է փոխանցում իր առաքյալներին, իրավունք է տալիս իր անունով քարոզչություն իրականացնելու եւ ասում է. «Եւ ես ձեզ հետ եմ»։ Ինչ է նշանակում սա, որ Քրիստոս իր առաքյալների միջոցով շարունակում է գործել, քարոզել եւ դեպի փրկագործություն առաջնորդել։ Առաքելական մեր Սուրբ Եկեղեցու օծումը այդ շարունակականությամբ է փոխանցվում։ Ձեռնադրության միջոցով փոխանցվում է հոգևորականների օծումը եւ հոգևորականների միջոցով Քրիստոս շարունակում է գործել եւ հաստատվում է այն իրողությունը, այն ճշմարտությունը ավետարանական, որ Քրիստոս ասում է. «Եւ ես ձեզ հետ եմ»։ Ուրեմն հոգևորականների միջոցով Քրիստոս է գործում, Քրիստոս է ներկայանում, Քրիստոս է քարոզում, Քրիստոս է բժշկում։ Հետևաբար բոլոր այն մարդիկ, բոլոր այն անձերը, ովքեր հակառակ են, չեն ընդունում հայ առաքելական Սուրբ Եկեղեցու Քրիստոսի կողմից հիմնադրված լինելու իրականությունը, նշանակում է նրանք աստվածամարտ են, աստվածմերժ են։ Պարզ է։ Եվ բոլոր այն մարդիկ, բոլոր այն անձերը, ովքեր չեն ընդունում Քրիստոսի կողմից փոխանցված ձեռնադրության միջոցով օծումը, ուրեմն չեն ընդունում նաև Քրիստոսին։ Հետևաբար նրանք քրիստոսամերժ են եւ աստվածմերժ են։ Եւ Ավետարանն ասում է, դա Սուրբ Հոգու դեմ հայհոյություն է, հայհոյություն Աստծու դեմ, որովհետեւ հոգեւորականի միջոցով Քրիստոս է ներկայանում։ Հոգեւորականի օծումը փոխանցված է Քրիստոսի կողմից եւ հոգեւորականի միջոցով ներկայանում է Քրիստոս։ Եւ այդ օծման փոխանցողը Տերն է եւ Քրիստոսն է։ Եւ բոլոր հայ առաքելական եկեղեցում բոլոր սպասավորները, ովքեր իրենց հոգևոր ծառայությունը իրականացնում են այս ժողովրդի կյանքում, նրանց Տերը Աստված է, եւ եթե այդ հոգևորականները մենք բոլորս շարունակում ենք մեր ծառայությունը իրականացնել, ուրեմն նշանակում է Տիրոջ միջոցով եւ Տիրոջ պահպանությամբ է, որ իրականացնում ենք։ Տիրոջ արտոնությամբ է, որ շարունակում ենք իրականացնել։ Հետևաբար հայ առաքելական եկեղեցին ունի հոգևոր այս պատկերացումները, եւ հետեւորդները այս հոգեւոր կարեւորագույն առանցքային, չէ, նշանակություն ունեցող հանգամանքները չեն կարող հաշվի չառնել, որովհետեւ մեր եկեղեցու զավակները առաջնորդում են դեպի փրկության Քրիստոսի առաջնորդությամբ եւ Քրիստոսի միջոցով հայ առաքելական եկեղեցու առաջնորդությամբ եւ Քրիստոսի տրված օծման իրավունքով, նաեւ հոգեւորականների առաջնորդությամբ։ Հայրերից մեր եկեղեցու հայրերից մեկն ասում է, բնորոշում է տալիս հայ առաքելական Սուրբ Եկեղեցուն, ասելով, որ բոլոր եկեղեցիները մի են, բոլոր եկեղեցիներում մի է Քրիստոս, բայց ամեն եկեղեցի Քրիստոսին զգեստավորել է իր տարազով։ Մեր ժողովուրդը իր տարազով է զգեստավորել Քրիստոսին ազգային, մշակութային, չէ, հոգևոր։ Եվ այս այսօր այն օրն է, երբ որ մեր եկեղեցու հազարավոր հետևորդներ այսօր վերանորոգում են իրենց ուխտը որպես հայ առաքելական եկեղեցու հետևորդներ, եւ այս պատկերացումների շրջանակում զորացնում են եկեղեցին, զորանալով եկեղեցին։ Եվ ընդհանրապես կան որոշակի հարցեր, երբ որ մարդիկ այդ հարցերը ուղղելով ոչ թե կարողանում են փաստել դիմացինի մեղավորությունը, այլ ընդամենը դրանով ներկայացնում են իրենց անձնային, մարդկային, խմբային որակները։